Բարև ձեզ, Slack Game-ի եթերում է առանց դիմակ հաղորդումը։ Քաղաքականությունը թերևս այն ոլորտն է, որն օգնում է մարդկանց տարանջատել քաղաքական գործիչը կեղծավորը, առանց դիմակ, թե իսկապես անկեղծ։ Այսօրվա իմ հյուրն է ազգային ժողովի պատգամավոր Վահե Ինֆիաջյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալ եմ, դուք ինչպե՞ս եք։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Պարոն Ինֆիաջյան, առիթ ունեցել ենք ձեզ հետ զրուցել անկեղծության ժամ հաղորդման շրջանակներում եւ բազմաթիվ նամակներ ստանալով հասկացա, որ զրույցը անկեղծ է ստացվել։ Կարծում եմ, որ այսօր եւս կստացվի առանց դիմակ։ Կարողանում եք տարանջատել։ Միանշանակ, եթե զրուցում ես, պետք է անկեղծ խոսես, եւ դուք էլ շատ ճիշտ նկատեցիք, երբ որ դու անկեղծ ես, երբ որ քո միտքն ու խոսքը շիտակա, դա անմիջապես քեզ լսողը, հերոստատիտողը, այս պայդրությամբ ունկնդիրը անպայման դա կնկատի, կհասկանա։ Դա միանշանակ է։ Եթե դա թեկուս այդ պահին չի հասկացվում, ինչ որ ժամանակ անց դա միանշանակ միջտեղ է ընկնում դարձը։ Բոլորի համար ընկալի է։ Հաղորդման նախաբանում շեշտեցի, որ քաղաքականությունն այն ոլորտն է, որն օգնում է տարանջատել քաղաքական գործչի, կեղծավոր, առանց դիմակ տեսակը եւ այլն։ Բազմաթիվ հարցազրույցներ նայելով, բազմաթիվ հրապարակումներ ընթերցելով, ես չէ, բազմաթիվ մարդիկ կարծում եմ շեշտել են այն մասին, որ դուք տարբերվում եք։ Քաղաքական գործչի այն տեսակն եք, ով կարողանում է լինել մարդկանց կողքին, ով կարողանում է օգնել անհրաժեշտ պահին, արդյոք այս դրական կարծիքները ոգևորի չեն։ Ես շնորհակալ եմ նման գնահատականի համար, որովհետև իմ համար դա իմ հոգու մեջ, իմ դաստիարակության մեջ դա երևի թե ամենամեծ գնահատական ու վերաբերմունքն է, եթե նման կարծիք կա, նման վերաբերմունք կա, որովհետև իմ համար նման վերաբերմունքը շատ կարևոր է, ինքս իրոք միշտ փորձել եմ իմ գործունեության մեջ միշտ լինել սկզբունքային։ Իսկ առհասարակ, քանի որ խոսքը գնաց քաղաքական դաշտի գործունեության շիտակ լինելու, չգիտեմ, հաղորդման նույն անվան ֆորմատի մեջ, ըստ իս և կարծում եմ դա մեր իրականությանը լավագույնս բնութագրումը, մարդկային տեսակի հարց կա այստեղ, և եթե մարդկային տեսակը իր տեսակով ավելի ոլոր-մոլոր ճանապարներով կամ ինքը ոնց որ նոր ասենք շիտակ չի, դա ուզումա լինի քաղաքական գործիչ, դա ուզումա լինի արվեստի ներկայացուցիչ, մշակույթային գործիչ թող լինի, կամ բժիշկ, ինչ մասնագիտության տեր որ կլինի, կամ ինչ գործնայությամբ ուզումա նա զբաղվի, դա անպայմանորեն ինչ-որ միտեղ իրան նման ձևի է դրսևորելու։ Ես կարծում եմ, որ այս հարցում պետք է մարդ ունենա հստակ սկզբունքներ, պետք է ինքը իր մեջ ամեն օր, ամեն պահ իր մեջ ավելի խորը արմատ գցի այդ հարցի շուրջ, որպեսզի երբևիցե ինքը իր սկզբունքներից չհեռանա եւ նման կարծիք ունենա, իսկ նման վերաբերմունքն ու գնահատականը բնականաբար նաեւ պարտավորեցնող է։ Որպեսզի խոսքերը հենց այնպես չհնչեն կամ ինչ-որ ոգևորիչ կամ գովեստի խոսքեր չլինեն, կցանկանամ, որ հենց հիմա ձեր ուշադրությունը սևեռեք էկրանի վրա, որովհետեւ մենք ունենք դրսում արված հարցումներ քաղաքացիների կողմից, ովքեր կարծիքներ են փորձել արտահայտել ձեր անձի մասին։ Ինչ կարծիք ունեք պատգամավոր Վահե Ինֆիաջյանի մասին։ Շատ լավ կարծիքի, գիտեմ, որ նա Հարգավաճ Հայաստան կուսակցության պատգամավորը եւ քարտուղարն է։ Ես նրան շատ լավ ճանաչում եմ, որտեղ հաճախակի հերոստատեսյան ցույց են տալի, բավականին հաջող ելույթներ ունենում, լավ առաջարկություններ ունենում։ Իմ կարծիքը նրա նկատմամբ շատ համեստ անձնավորություն է, շատ։ Ներողություն, դուք եւս ճանաչում եք Վահեին։ Իհարկե ճանաչում եմ, շատ հարգում եմ նրան, շատ կիրթ, շատ հաճելի լավ տղա է, լավ աշխատող, ժողովրդի մասին մտածող, երիտասարդության մասին մտածող, շատ խելացի տղա է, ամենակարևորը, որ ինքը շատ կիրթ է։ Այո, ճանաչում եմ։ Ինչ կարծիք։ Դրական է կարծիքը, որովհետև իմ ճանաչած պատգամավորների մեջից հենց Վահե Ինֆիաջյանն է, որ բարձրաձայնում է երիտասարդության և ուսանողների խնդիրները հիմնականում։ Շատ, շատ լավ կարծիքի եմ ես իր մասին։ Իր ելույթները երկխոսությունների ժամանակ շատ եմ լսել իրան ու շատ դուրս գալիս է, շատ խելացի տղա է, ու շատ սպասելիքներ կա իրանից ինձ թվում է, որովհետև շատ խելացի է։ Ճանաչում, քաղաքականությամբ չեմ զբաղվում, բայց ճանաչում, շատ լավ տղա է։ Պարոն Ինֆիաջյան, եթե նկատեցիք, փորձել ենք հարցումներ անցկացնել մի քանի տարիքային խմբերի միջև, ընտրել ենք նրանցից երևի թե 7 կարծիք, հետաքրքիր էր, որ տատիկները եւ պապիկները ճանաչում են ինձ։ Համենայն դեպս կարծում եմ, որ քաղաքական գործչի համար կարևոր է, երբ թե երիտասարդները եւ թե հատկապես տարեց մարդիկ կարողանում են գնահատել եւ այն էլ այսպիսի գովեստի խոսքեր հնչեցնել, հետո միջահասակ մարդիկ, ովքեր որ նույնիսկ ցանկանում են ինձ տեսնել նախագահի դերում։ Ինչ կարծիք ունեք այս ամենի մասին։
Ըստիս ամենակարևորը, երբ որ քաղաքական գործին ոչ միայն ճանաչում են, այլ քաղաքական գործիչը, այլ ասենք հասարակական քաղաքական գործիչը, այլ մարդը, որը հրապարակային գործունեություն է ծավալում, հասարակության համար ինքը ընկալելի է։ Եթե մենք ճանաչելը կարող են մարդուն ճանաչել, բայց ընդհանուր առմամբ չճանաչել ինչ-որ լավ վերաբերմունքով կամ լավ գնահատականով կամ անցյալում տեղի ունեցած որևիցե ինչ-որ դրվագներով։ Ես կարծում եմ նաև սա էլ է, մեզ գնահատական, երբ որ ճանաչում են և վերաբերմունքը դրական է և մարդկանց համար, քաղաքացիների համար տարիքային առանձնահատկությունները իր հետ հաշվի առնելով գործիչը ընկալելի է, սա կարևոր է, շնորհակալ եմ զգացված եմ։ Մենք ունենք եւս 1.7 պատրաստված ձեզ համար, ձեր ընկերներից ազգային ժողովի պատգամավոր Արմեն Ավետիսյանը կարծիք է հնչեցրել ձեր անձի շուրջ, թե որպես ընկեր, թե առհասարակ իբրև քաղաքական գործիչ, կցանկանամ, որ եւս մեկ անգամ ուշադրությունը սևեռենք էկրանի վրա։ Եթե նկարագրենք Վահե Ֆիաջյանի որպես անձնավորություն, ինքը շատ լավ ընկեր է, լավ ճանապարհի ընկեր է, որտեղ կա ժողովրդական առակ, ասում է, եթե ուզում ես մարդուն լավ ճանաչես, պետք է ճանապարհ գնաս։ Ինձ բախտ է վիճակվել պարոն Ֆիաջյանի հետ միասին գործուղման մեկնել և ճանապարհին, այո, ճանապարհը ապացուցեց, որ ինչ որ ասում են ժողովուրդը, դա ճիշտ է, ինքը շատ լավ ընկեր է, շատ նրբված զգաց, ասենքն շատ ուշադիր, չկա որևէ խնդիր, որը ինքը հոգեպես, դե ասենց խորապես, ասենքն չի ուզի, ասենքն մտնի այդ խնդիրի մեջ, որպեսի ասենքն օգտակարը լինի ընկերության համար։ Եթե որևէ հետաքրքիր դրվագ, շատ հումորային պատմություն կարող եք հենց հիմա հիշել։ Ой, դրվագներ երևի շատ կան, բայց այս պահին ոնց որ մտքերս այսօր մի քիչ խառնա, ճիշտ ասած, բայց ինքը շատ լավ հումորի զգացում ունի։ Պարոն Ֆիաջյանին երևի տխրեցնել հիմնականում դա ընկերոջ մտահոգություններն է, ընկերոջ խնդիրներն է, եթե որպես կուսակցական իրան բնորոշենք, այսինքն կուսակցական խնդիրները, կուսակցական խնդիրները, ինքը շատ ուշադիր է, շատ բարձր մակարդակի վրա է իր մոտ գտնվում այդ ընկերոջ վիշտը, այսինքն միասին, այսինքն ցավակցել կամ ինչ-որ միասին ապրել այդ ամեն ինչը, ինքը չի կարող անտարբեր անցնի այդ ամեն ինչի կողքով, ելնելով այսինքն որպես քաղաքական գործիչ, անգամ դաժե կուսակցական, այսինքն պատկանելություն ունեցող ընկերների նկատմամբ է առհասարակ ժողովրդի հասարակության կողմից։ Ինչ կցանկանաք նրան մաղթել հենց հիմա էկրանին, բառեր, որ երբեք չեք ասել նրան։ Ես կցանկանայի իմ լավագույն ընկերոջը մաղթեմ, ես ինչքան գիտեմ, իրանք երրորդ ծավակն են սպասում, որպեսզի այդ փոքրիկը հասու կամով բարեհաճող լույս աշխարհ գա, եղնի երջանիկ և իրա երեք բալիկներին ինքը կարանա հասցնի այն նպատակներին, այն երազանքներին, ինչ որ ինքը մտածում է։ Չնայած պարոն Ավետիսյանը շեշտեց այն մասին, որ բարձր ճնշում ուներ, բայց դա չխանգարեց որպեսի գար և կարծիք հայտներ, որովհետև շեշտեց, որ բացառիկ ընկերներից եք նրա համար համարվում։ Ինչպիսին էր կարծիքը։ Ես մի բան կարող եմ ասել, որ Ավետիսյան Արմենի նկատմամբ խորը հարգանք եմ տածում, ճանաչում եմ նաև նրա ընտանիքին, ճանաչում եմ նրան թե իր աշխատանքի վայրում, թե որպես ընտանիքի հայր, թե իր ծավալած գործունեությունը որպես հասարակական քաղաքական գործիչ, և իմ համար շատ հաճելի և կարևոր է, որ նման անձնավորությունը նման կարծիք է հայտնում, և չգիտեմ, միշտ գնահատականը շատ կարևոր է, տպավորությունը ով է հայտնում, այս պարագայում կրկնակի անգամ հաճելի է։ Մենք առիթ ունեցել ենք խոսել ձեր որդիների մասին և առիթ ունեցել ենք խոսել, թե ինչպիսին հայր եք դուք ընտանիքում և թե ինչպիսի ամուսին եք դուք իրականում, իմացանք, որ սպասում եք երրորդին պարոն Ավետիսյանի կողմից և այն զգացողությունները, որ ապրում եք հիմա։ Ինքը բնականաբար հաճելի զգացողություն է, ես օրինակ, երբ որ իմ առաջնեկը ծնվեց, առաջի որդիս ծնվեց, զգացողությունները երկնային երջանկության, ուրախության այդ զգացմունքներով հանդերձ, իմ մեջ ինչ-որ ժամանակ անց ես ինքս իմ մեջ մտածում էի, օրինակ երկրորդ ծավակի ծնունդով, դա կլինի տղա թե աղջիկ, հարցի մյուս կողմնա, բայց ներքուստ այդ զգացողությունները նույնպես կապրեմ, թե ոչ։
Երբ որ երկրորդ տղաս ծնվեց, ես նույն ձև հիմա այդ յուրովի, այդ նույն զգացողությունները, այդ ուրախությունը եւս պարգևեց եւ այդ նույն երջանկության զգացողությունը բերկրանքը նույն ձև իմեջ զգացի։ Հիմա նույն ձև երբ որ սպասում եմ երրորդին, արդեն կարծես թե որոշակի առումով հայտնի է դարձում եւ երրորդ որդին ասսու կամուկ պետք է ունենա։ Եվ նույն զգացմունքները, չգիտեմ, մի քիչ էլ երևի ավելի էս ամեն ինչին այլ հարթության մեջ եք նայում, որովհետև ես բավականին երիտասարդ տարիքում եմ ամուսնացել, ու ըստ իս եւ առաջնեկի ժամանակ հիմա զգացողությունները ինչ-որ էլի վերափոխված, նույն երջանկության զգացողությամբ լցված, բայց ավելի ոչ սթափ նայելով, ավելի թայմատության մեջ ու թեկուզ այս պայդրության մեջ, այո, նույն ձև զգացողությունները կարող եմ ասել, որ միմիայն դրական է եւ պետք է այս խոսքով, քանի որ խոսեցինք, մեծ սիրով, հաճույքով մաղթեմ, որ թող յուրաքանչյուր հայկական ընտանիքում, յուրաքանչյուր հայկական օջախում այս զգացողությունները լինեն, անպակաս լինեն, թող մանկան ճիշտ լինի, երեխայի խոսք լինի, երեխայի ներկայություն լինի, սա կարծում եմ ամենամեծ ձեռբերումներից է կյանքում, եթե ոչ ամենամեծ ձեռբերումն է, եւ ամենամեծ ուրախությունն ու երջանկությունն է ի վերջո։ Պարոն Ֆիաջան, փոքրինչ տեղափոխվեն գործնական ոլորտ։ Վերջին ժամանակահատվածում Բարգավաճ Հայաստան կուսակցության մասին խոսակցությունները զանազան էին։ Ձեր կուսակցությունից թե դուրս եկան մարդիկ, թե կազմը համալրվեց, ինչպեսի զգացողություններ էր այս ամենը, երբ բոլորը խոսում էին այն մասին, որ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը գուցե այլևս չլինի, բայց դուք ներքուստ գիտեիք ինչերը լինելու, և եթե չեմ սխալվում, դուք հիմա հանդիսանում եք կուսակցության խմբակցության քարտուղարը, և ինչ անելիքներ կան առջևում։ Գիտեք ինչպես, անելիքները բազմաթիվ են, մեծ հաշվով պետք է շատ լավ հասկանանք, որ մեր երկրում կա ստեղծված իրավիճակ, քաղաքացիների հետ մենք բազմաթիվ շփումների, քննարկումների ժամանակ շատ լավ հասկանում ենք, որ մեր գործունեությունը այսօր շատ կարևոր է մեր երկրի համար, և մեր ծրագրերը, մեր խնդիրները, նպատակները որպես այդպիսին չեն փոխվել, և մենք մեր գործունեությունը շարունակելու ենք, մեր թիմը բավականին լուրջ փորձությունների միջով անցավ, բայց պետք է ձեզ տեղեկացնեմ, որ բավականին մեծ քանակով պրոֆեսիոնալներով են ներգրաված, թե խմբակցության պատգամավորական կորպուսը, թե քաղաքական խորհուրդը, թե կուսակցության ներկայացուցիչները, և ես կարծում եմ, միասնական մենք կարող ենք ի վերջո մեր երկրում դրական տեղաշարժ արձանագրել միասնական աշխատանքով և հետևողական աշխատանքով։ Դա բավականին մեծ ջանքեր է իրականում պահանջում, որը որ մենք պատրաստ ենք այդ ճանապարհը անցնում ենք և անցնելու նաև հետագայում։ Մաղթում եմ, որ հետևողական աշխատանքը ունենա իր դրական ազդեցությունն ու արդյունքը, և ինչ անելիքներ կան առջևում Վահե Ֆիաջան պատգամավորի կողմից, և ինչ ակնկալի ձեզանից հասարակությունը։ Նախ պետք է տեղեկացնեմ, որ մի շարք տեխնիկական հարցեր, որոնք որ դուք նաև քաղաքական համատեքստում ասեցին, որոնք առաջացել էին, այս պայդրությամբ մենք գտնում ենք հաղթահարման փուլում, այսինքն այն տեխնիկական հարցերը, որ գրասենյակների հետ կապված, կենտրոնական գրասենյակի հետ կապված, ներքին փող հարաբերությունների հետ կապված, որը որ ես ասել եմ ու պետք է փաստեմ, որ փոխադարձ հարգանքի մթնոլորտ կա Բարգավաճ Հայաստան խմբակցությունում, Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավորների միջև, անկախ նրանից կամ պատգամավորներ, որոնք որոշել են իրենց կուսակցական անդամակցությունը դադարեցնեն կամ ոչ, մեր մեջ կա փոխադարձ հարգանք, փոխադարձ վերաբերմունք մեր անցած ճանապարհի, մեր անձերի նկատմամբ և հետագայի նկատմամբ, և այս համատեքստում պետք է ասեմ, որ այն ծրագրերը, որոնք որ մենք մեր առջև դրել ենք, որոնք բազմաթիվ են, անհնար է հիմա բոլոր այդ ամեն ինչը թվարկել, կամ օրենսդրական նախաձեռնությունները, քաղաքական հայտարարությունները, որոնք մեր կողմից հնչել են, մենք ի վերջո այս ամեն ինչը միասնական ձևով կարողանալու ենք իրականացնել։ Մեր համար այդ միասնության գաղափարը շատ կարևոր է, մեր կուսակցության կարգախոսը, որպեսզի միասին կառուցենք Բարգավաճ երկիր։ Մենք մեր երկիրը ուզում ենք տեսնել բարգավաճող, մենք մեր երկրի քաղաքացու կյանքը ուզում ենք տեսնել բարեկեցիկ, և այս ուղղությամբ մեծ ծավալի աշխատանքներ իրականացրել ենք և իրականացնելու ենք։ Ես շնորհակալություն եմ հայտնում առանձնդիմակ հաղորդմանը հյուր լինելու համար, և պետք է շեշտեմ հետևյալը, որ միշտ հաճելի է շփվել ձեզ հետ, թե ծրագրի շրջանակներում, թե ծրագրի շրջանակներից դուրս, որովհետև այն եզակի քաղաքական գործիչն եք, ում մասին բոլորը արտահայտվում են լավ։
Շնորհակալ եմ, ինձ շատ պարտավորեցնող մտքեր ասեցիք, շատ հաճելի է ձեր մոտ հյուրընկալվել, իրոք խոսել անկեղծ, խոսել սրտից, ասել են ինչ-որ մտածում ես, են ինչ-որ կա։ Եվ պարոն Ենթիաջան, Մոսկովյան 31 հասցեում գտնվող M&G Family Company-ի կողմից հենց այս հանձնում եմ այս նվերը, և մեր գլխավոր հովանավոր Lady Zone կանանց ֆիթնես ակումբի կողմից հանձնում եմ ձեզ այս քարտը, ձեզ ամենահարազատ իգական սեռի ներկայացուցիչներից որևէ մեկին նվիրեք, ով կցանկանա հաճախել Lady Zone և մեկ ամիս շարունակ օգտվել իր ցանկացած ու նախընտրած սպորտաձևից։ Շատ շնորհակալ եմ, շատ զգացված եմ։ Շնորհակալ եմ։ Դե ինչ, այսքանով եզրափակենք այսօրվա առանց դիմակ հաղորդումը։ Ես ինչպես միշտ իմ արտաքին տեսքի համար շնորհակալություն եմ հայտնում դիզայներ Անուշ Սահակյանին, իսկ դիմահարդարման համար Սյուզի Մելիքյանին։ Կհանդիպենք։